Սամվել Բաբայանը ինչ, ինքը պնդում է, ես իսկ ես պնդում եմ, որ այո, ինքը հենց այդ կանացի շորերով անցել։ Ասում ես, որ Արմեն Աշոտյանի այդ կալանավայրից գրված հոդվածները շատ ավելի շատ մարդ է կարդում, քան Նիկոլ Փաշինյանի հրապարակած հոդվածները եւ Facebook-յան էջում, քանի որ նա այլ ոչ մեկին չի հետաքրքրում։ Օրեղբոր Որդու մակարդակից բարձացել ենք, որ կինը ամուսնուն է նշանակում պատգամավորի օգնական, որպեսզի ամուսինը ուշադրություն փողոցում չսպասի իր տիկնոջը, դա աբսուրդի ժանր է։ Կառավարության նիստում այսօր քննարկում են, թե 60,000 դրամ արժողությամբ, չգիտեմ, գինին նվեր ստացած պաշտոնյան ինչ պետք է անի, պետք է խմի, թե պետք է հանձնի պետական գույքի կառավարման կոմիտեին։ Ցանկացած ՀԿ Նիկոլական նախաձեռնությանը աջակցել, մասնակցել ամբողջ ուժով։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Միքայել Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերներցնելու համար։ Պարոն Գրիգորյան, մենք տեսանք ԵԽԽՊ-ում, հա, ինչ ելույթ ունեցավ Նիկոլ Փաշինյանը, նա արժանացավ եվրոպացի, այսպես ասած, գործընկերների ծափահարություններին։ Ինչ կասեք նախ այս մասին։ Նիկոլ Փաշինյանը, այո, արժանացավ ծափերի եւ ԵԽԽՊ-ում, որովհետեւ նա սկսեց իր խոսակցությունը, սկսեց իր ելույթը հակառուսական խոսքից։ Մենք ունենք բազում օրինակներ, հա, մեկը հենց Ուկրաինայի նախագահն է, որը նույն կերպ արժանանում էր եւ արժանանում է առ այս պահը ԵԽԽՊ-ում ծափերի, բայց տեսնում ենք, որ այդ ծափերը իրենցից, այդ ծափերից հետո շատ վախենալու եւ դժվար ժամանակներ են գալիս։ Նիկոլ Փաշինյանը ջանք չէր խնայում, որպեսզի ցույց տալ եվրոպացի իր գործընկերների մոտ, որ Ռուսաստանը չի կատարում իր պարտականությունները, այսինքն դա ուղիղ տեքստով ասում էր, որ Ռուսաստանի խաղաղապահ զորամիավորումը չկատարեց իր կողմից իր վրա դրված պարտականությունները եւ արդյունքում ունեցանք այն ինչ ունենք այսօր։ Դա լավ բանի մասին չի խոսում, որովհետև մենք ունենք օրինակ, երբ նույն կերպ գրեթե խոսում էր Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին եւ տեսնում ենք այսօր ինչ է կատարվում այդ երկրում։ 100 հազարավոր մահեր, արդեն գրեթե 2 տարի է տևող պատերազմ ու մարշչի եփ այդ ամեն ինչը ավարտվելու։ Եթե Նիկոլ Փաշինյանը ցանկանում է, որ Հայաստանում նման իրավիճակ լինի, բայց ինքը ծափերի արժանանա, ապա ճիշտ ճանապարհը անտրե, ինքը պետք է տենց էլ շահունակի գնա եւ ծափերը միակ բանն են, որը նա կստանա։ Պարոն Գրիգորյան, բայց որոշակի ճշմարտություն կա ասվածի մեջ, հա, որովհետեւ այդ նույն ճշգրտությունը ռուս խաղապահների, Ռուսաստանի վերաբերյալ ունեին նաեւ արցախցիները, նաեւ կարողացել է իշխանությունը հարային նման տրամադրություններ ձևավորել։ Այո։ Օրեր առաջ ու դեռ ամիսներ առաջ Ռուսաստանի Դաշնության նախագահը, արտգործ նախարարը, բոլորը նույն բանն էին ասում, ասում էին, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի բան արել է, դուրս է եկել Եռակողմ պայմանավորվածությունների շրջանակից նոյեմբերի 9-ին եւ ինքը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դրա պատճառով էլ մենք ունենք այս իրավիճակը, այսինքն Ռուսաստանի ղեկավարությունը ինչ է ասում, ասում է, մենք ինչ տեղ անելիք ունենք, եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում է, որ այս ենց է, որ ամեն ինչ կարգին է, տարածքային ամբողջականությունը ճանաչում ենք, այսինքն օտար երկրի, ինչքան էլ դա լինի մեր ռազմավարական դաշնակից, ինչքան էլ դա լինի մեր դարավոր բարեկամը, ինքը չի կարող ոչ մի բան անել, եթե Հայաստանի ղեկավարությունը նման կերպ է մտածում, այսինքն մեղքը բարդել ուրիշի վրա, ինչը որ Նիկոլ Փաշինյանը շատ սիրում է եւ իր ամբողջ եւ մինչ վարչապետություն եւ առ այս պահը, դա իր վիզիտնի քարտն է, որը որ ինքը տենց է ամեն ինքը տենց է էլի ներկայացնում, որ բոլորը մեղավոր են, մեղավոր է անդիմությունը, մեղավոր է Ռուսաստանը, մեղավոր են բոլորը բացի իրենից, ով էր ասում Արցախը Հայաստան է եւ վերջ, այսինքն այ դրանից հետո դա ունեցանք պատերազմ։ Ռուսաստանի նախագահը ասաց, որ պատերազմի, այսինքն 10-րդ օրը, ճիշտ չեմ կարող հիշել կոնկրետ, նա առաջարկել է Նիկոլ Փաշինյանին ինչ որ ձև միջամտություն անել, բաներ է արել, ինչին ի պատասխան Նիկոլ Փաշինյանը ասել է, որ ոչ, մենք պայքարելու ենք, մենք կռվելու ենք, այսինքն ինքը իրեն առաջարկված օգնությունը մերժել է մի քանի անգամ, այսինքն մեկ անգամ չէր դա։
Իդեպ հիմա Նիկոլ Փաշինյանի հրատարակության մեջ որոշակի փոփոխություն կա Ադրբեջանի հարցում։ Եթե մինչ այժմ խոսում էր հիմա-հիմա խաղաղության պայմանագիր են քնքելու, հիմա ասում է էթնիկ ստում իրականացվեց, այս մասին Ռուբեն Ռուբինյանը ևս, հա, ԵԽՎ-ում իր ելույթում մատնանշում էր, ինչ որ բան է պատահել Հայաստանի իշխանության եւ Ադրբեջանի իշխանության միջեւ, թե սա ուղղակի մեդալի մի կողմն է, որը ես կարծում եմ, որ դա հենց մեդալի մի կողմն է, որը որ երևում է, մյուս կողմում տեսեք Նիկոլ Փաշինյանը ինքը տենց քաղաքականությունը որդեք, դե իր ողջ կարիերայի ընթացքում ինքը մուտիլովկաների, ասենք մուտիլովկաների բանով առաջնորդվում թեզերով։ Մի օր Ադրբեջանը, հիմա ինքը կասի, որ Ադրբեջանը էթնիկ զտումներ է իրականացնում, որովհետև ամենայն հավանականությամբ այտենց են իրան թելադրում, որ նա ասի։ Հետո կասի, որ Ռուսաստանը մեղավոր է, կամաց-կամաց ռետորաբանությունը փոխվում է։ Շատ հնարավոր է վաղը երի մի հատ ինչ-որ ամբիոնից կարևոր դուրս գա, ասի, որ չէ, գիտեք ինչ կա, մենք պատրաստ ենք խաղաղությունը, բան խանգարողը միմիայն ընդդիմությունը, այսինքն ասածս այն է, որ իր խոսքի մեջ որ լրջություն չկա, այսինքն իրան չի կարելի լուրջ ընկալել, ինքը դա ինձ համար հակահայկական բան էր, ելույթ էր իր ԵԽՎ-ի ելույթը, դա ինչ որ կերպ լոյալություն ցույց տալու ելույթ էր, որ կեցեն Եվրոպա, Եվրոխորհրդարանի ղեկավարությունը, Եվրոխորհրդարանը, Ռուսաստանը վատն էր, մեզ չօգնեց, դուք մեզ օգնեցիք, ուղարկեցիք մի քանի միլիոն եվրո և բան արեցիք, քննադատեցիք, այսինքն դա է իր միտքը։ Վրաստանի նախկին նախագահ Սահակաշվիլին նամակ է հղել Նիկոլ Փաշինյանին և խրախուսել նրա, այսպես ասած, գործողությունները, խորհուրդ տվել հետ չկանգնել, հա, այդ հակառուսական քայլերից։ Ինչ կասեք այս մասին, իսկ որտեղ է հիմա Միխայել Սահակաշվիլին։ Հոգեբուժարանում երևի թե Վրաստան։ Դե կարծում եմ էլ նույնիսկ մեկնաբանել պետք չի։ Նիկոլ Փաշինյանին, այո, պետք է Միխայել Սահակաշվիլիի նման մարդիկ աջակցեն։ Դի Չեմ Վլադիմիր Զելենսկու ճանապարհով ինքը գնա, ինքը ինչ որ տաօրինակ բաներ անդրում իր համար, ասենց կուրկ չասեմ, տաօրինակ ինչ որ մարդկանց անդրում, որպեսզի նմանակի, նույն քայլերը անի եւ այլն։ Տեսնում ենք էլ ինչա պատահում այդ մարդկանց պետությունների հետ, Ուկրաինայի հետ, Վրաստանի հետ, ինչա լինում, նույն Սահակաշվիլին ասում եք գժանոցում է հիմա, հոգեբուժարանում է։ Այլ աջակիցներ ևս ունի Նիկոլ Փաշինյանը, պարոն Գրիգորյան, օրինակ Սամվել Բաբայանը, հա, իր վերջին բոլոր հարցազրույցներում ըստ էության Նիկոլ Փաշինյանի ջրաղացին է ջուլացնում, մեղավոր են նախկին նախագահները, մեղավոր են Արցախյան իշխանությունները, որ չլսեցին իրեն եւ չտվեցին իրեն իշխանություն։ Այո, նա խողովակների, այսինքն արբանյակների խողովակ սխալ ասեցի, արբանյակների քաղաքականությունն է, իրանք ուղղակի այլ խոսքերով կրկնում են Նիկոլ Փաշինյանին, մի քիչ ձևափոխված, որպեսզի ցույց տանք, տեսեք, մենք առանձին ենք, ասում ենք, սենց ենք, մենք տենց ենք, բայց ժողովուրդը արդեն շատ լավ պատկերացնում է, շատ լավ գիտի։ Սամվել Բաբայանը, ես շատ ցանկանում իրեն մեկնաբանել, իր վերջին խոսացածները իմ համար աբսուրդ են։ Մեկ ինքը բան անում, ասում է, որ ես չեմ անցել կնոջ շորերով, ես հենց եմ, հետո ինքը ԶԼՄ-ներին մեղադրում է նրա մեջ, որ գիտեք ձեր պատճառով է, որ Արցախի նախկին նախագահներին, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը այսօր բանտարկված է, հենց ես անցա սահմանը, հենց դուք գրեցիք, որ ես կնոջ շորերով անցել եմ սահմանը, սկսեցին այդ մարդկանց բռնել, դա աբսուրդ է ուղղակի, այսինքն դա նշանակում է, այդ մարդը այլ բան չունի ասելու, ինքը անում է այսպես ասած փնթի կրուտիտ և փորձում է մեղքը բարդել, արդեն նույնիսկ ոչ թե ընդդիմության վրա, ոնց որ անում է իր քաղաքական, ասենց ասած, հայրը, այլ նույնիսկ ԶԼՄ-ների վրա։ Դա աբսուրդի ամենաբարձր ժանրն է։ Նախագահ Սերժ Սարգսյանը շատ կարճ անդրադարձավ Սամվել Բաբայանի թեմային և նաև քաղաքական այլ հարցերին։ Ինչ կասեք նրա վերջին հարցազրույցի մասին և որոնք էին այն հիմնական շեշտերը, որոնք նախագահը փորձեց հանրության ներկայացնել։ Տեսեք, նախագահը լրագրողի հարցինի պատասխան ասաց, որ ես ձեզ ժամանակին խորհուրդ եմ տվել, որ նման մարդկանց հարցերով ինձ չանհանգստացնել, հարցեր չտալ, ես նախագահին լրացնելու ոչինչ չունեմ։ Այո, նա
շատ ցածր մակարդակի մարդ է, որ նախագահը նրան անդրադառնա։ Այդքան բան կարող եմ ասել։ Սամվել Բաբայանը ինչ, ինքը պնդում է, ես իսկ ես պնդում եմ, որ այո, ինքը հենց այդ կանացի շորերով անցել։ Ինքը շատ փոքր մարդ է, որ Սերժ Սարգսյանը իրեն անդրադառնա։ Սերժ Սարգսյանը նաև ասաց, որ այս ամեն ինչի մեղավորը իրավիճակն է, որում որ Արցախի ինքնորոշման դեմ պայքարում էր ոչ միայն ինքնորոշման իրավունքը հաստատելու դեմ պայքարում էր ոչ միայն Ադրբեջանը, այլև պայքարում էր Հայաստանի իշխանությունը եւ Արցախի նախկին Հայաստանի իշխանությունները եւ Արցախի նախկին իշխանությունը, եւ նախագահ մի լրացում արեց, որ չշփոթեն իր խոսքը եւ չասեն, չներկայացնեն իր խոսքը պես Արցախի իշխանությունները, ինքը նկատի ուներ Արցախի իշխանությունը։ Ես էլ չեմ մասնավորեցնի նա ում նկատի ուներ, քանի որ նախագահ ինքը չասեց, բայց բոլորը շատ լավ հասկանում են։ Պարոն Գրիգորյան, մենք այս օրերին տեսնում ենք բազմաթիվ կալանավորվածներ, քաղբանտարկյալներ ունենք, արդյոք նրանց համար հանրությունը անում է ինչ կարող է, որովհետև թեկուզ սեպտեմբերի 19-ից հետո արդեն 3 տասնյակի են հասնում կալանավորվածները, ասենք որ Արմեն Աշոտյանը եւ նախագահի դատն է մինչեւ այսօր շարունակվում, այս ռեպրեսիաներով ինչ խնդիր է փորձում լուծել իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը եւ իր կողմից կառավարվող այդ խմբավորումը, քաղաքացիական պայմանագիրը, դա իրենց որդեգրած քաղաքականությունը, այս որդեգրած ոչն է։ Այսօր Արմեն Աշոտյանը բանտարկված է իր խոսքի համար, այսինքն Նիկոլ Փաշինյան ԵԽԽՎ ամբիոնից խոսում է, որ Հայաստանում ժողովրդավարությամբ, Հայաստանում կա ազատ խոսքի իրավունք, եւ որ նույնիսկ նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայից հետո իշխանությունը ռեպրեսիաների չդիմեց եւ այլն, բայց դա բացարձակ սուտ է, որովհետեւ նոյեմբերի 9-ից հետո մենք գիտենք, որ շատ մարդիկ բանտարկվեցին։ Ընդդեմ Facebook-յան գրառումների համար են վերջին մի քանիսը կալանավորվել, կալանավորեցին Արմեն Աշոտյանին, կալանավորեցին երբ Տաթև Արցախին, եւ այնտեղ շատ գործիչներ կան։ Օրինակ, ինչու է կալանավորված Արմեն Աշոտյանը կամ Նարեկ Մալյանը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը վտանգ է տեսնում, որովհետեւ այդ մարդիկ իր դեմքին չպցնում էին, այսպես ասած, այն ինչը որ կա, եւ նա չէր ուզում, որ հանրությունը այդ մարդկանց միջոցով իմանա ոնց է իրականում վիճակը։ Արձանագրենք, որ հաջողվեց Նիկոլ Փաշինյանին կոտրել պայքարի մեջքը։ Ոչ, ոչ, պայքարի մեջքը կոտրված չէ։ Արմեն Աշոտյանը շարունակում է նույնիսկ բանտարկված լինելու պարագայում ամենօրյա գրեթե ռեժիմով հրապարակել հոդվածներ կալանավայրից, հայտնել կարծիք, եւ հավաստի ասում ես, որ Արմեն Աշոտյանի այդ կալանավայրից գրված հոդվածները շատ ավելի շատ մարդ է կարդում, քան Նիկոլ Փաշինյանի հրապարակած հոդվածները իա Facebook-յան էջում, քանի որ նա այլ ոչ մեկին չի հետաքրքրում։ Մարդիկ իրենից հույս են քաշում, մարդիկ նաեւ տեսնում են, որ այս մարդը թշնամու ջրաղացին ջուր է լցնում, այսինքն ինքը նենց հանում, որ թշնամու ուզածը կատարվի, իսկ այն մարդիկ խոսում են, բացատրում են, գիտեք ինչ կա, տեսեք, Նիկոլ Փաշինյանը սենց է ասում, բայց իրականությունը սենց է, ո՞նց եղավ Արմեն Աշոտյանի հետ, նա միապն հրապարակեց, առավոտյան իրան կալանավորեցին։ Իսկ Աշոտյանը կալանքի վայրում, հա, կարողանում է անել առավելագույնը, դուք նշեցիք հոդվածները եւ այլն եւ այլն։ Իսկ ուր է մեր մյուս ընդդիմադիրները, հա, ովքեր դեռ ազատության մեջ են, բայց նաեւ փողոցում չեն։ Պարոն Գրիգորյան, ի վերջո ինչպես պիտի հիմա ուրվագծվի այդ պայքարի մեթոդաբանությունը։ Տեսեք, ես ամբողջ ընդդիմության անունից չեմ կարող խոսել, ես կարող եմ խոսել Հայաստանի Հանրապետական Կուսակցության անունից։ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը միշտ մասնակցել է եւ մասնակցելու է ցանկացած հայանպաստ եւ հականիկոլական նախաձեռնություններին։ Մենք միշտ եղել ենք պայքարի առաջնագծում, ինչպես կուսակցության ավագ սերունդը, այնպես էլ երիտասարդները միշտ ցանկացած նախաձեռնության առաջին շարքերում դուք կտեսնեք հանրապետականներին։ Դա եղել է, կա ու կլինի։ Բայց հանուն արդարության համաձայն եք, որ զուտ մասնակցի դերում արդյունավետ չի եղել, հա, այս տարիների վերջին
տարիների պայքարը, գուցե ժամանակն է եկա վերցնելու պարոն։ Տեսեք, ես չեմ բացառում, որ ժամանակ կլինի, երբ որ հանրապետական կուսակցությունը կլինի նախաձեռնողի դերում, բայց այս պահի դերությամբ մենք մասնակցում ենք եւ օգտում ենք մեր ընդդիմադիր մյուս գործընկերներին եւ դա միշտ եղել է այդպես։ Այս պահին մենք չունենք որևէ նախաձեռնություն, բայց նորից եմ ասում, չեմ բացառում, որ մոտ ապագայում այդ նախաձեռնությամբ հանդես կգանք։ Ինչ հույսեր եք կապում ազգային կոմիտեի ընդլայնման հետ, հա, այս մասին եղավ հայտարարություն։ Արդյոք այս ձևավորված հարթակը կարող է իրականացնել այն, ինչը չաջողվեց նախկին շարժումներին։ Տեսեք, ամեն դեպքում ես ցանկացած ընդդեմ Նիկոլի նախաձեռնության կողմնակից եմ եւ սատարկ կանգնեմ եւ ես եւ իմ ընկերները եւ մեր կուսակցությունը իրենց ներքին վերաբաշխումները, տեղավորումները ես չմեկնաբանեմ, եկեք թույլ տվեք։ Ազգային ժողովում էլ բավական ուշագրավ զարգացում էր տեղ ունենում պարոն Գրիգորյան։ Պատգամավորն ասում է ամուսինս օգնականս է դարձել, որպեսզի դուրսը չմնա։ Եթե պատկերացրեք, որ դա լիներ նախկին պատգամավորների ժամանակ, ինչ կկատարվեր։ Հիշենք Նիկոլ Փաշինյանին որպես ընդդիմադիր գործիչ եւ գլխավոր խմբագիր, ու նա ուղղակի, չգիտեմ, հանգիստ չէր, դա ամիսներ, տարիներ շարունակ խոսեր այդ մի դեպքի մասին, այսինքն մենք հիշում ենք բոլորս, հա, ինքը մի բան գտնում էր եւ վերջ դա սարքում էր Մատի Փաթաթան եւ իր ամբողջ ունեցած մեդիա ռեսուրսով օգտվում էր ամբիոնից ազգային ժողովի, նա անընդհատ գեներացնում էր այդ նույն թեման։ Բա հիմա ինչ է փոխվել, որ այսպես շատ հանգիստ է, հա, ընդունվում։ Այս երեք, հա, մի քանի ժամ տևեց այդ թեման եւ անցավ գնաց։ Հա, պատասխանը շատ ակնհայտ է, որտեղ ինքն է իշխանությունը այսօր։ Ինքն ձեռ չի տալիս նա տեսնի դա։ Այն ժամանակ ձեռ էր տալիս, այն ժամանակ չկար ինքը խոսելու բան չուներ։ Գտնում էր մի բան, ասում էր, այս պատգամավորը օգնական է նշանակել իր օրեղբոր որդուն, օրինակի համար։ Ու վсё, դա գնաց։ Արդեն գնաց ամիսներով շանեք ստեղ, արդեն նույնիսկ օրեղբոր որդու մակարդակից բարձացել ենք, որ կինը ամուսնուն է նշանակում պատգամավորի օգնական, որպեսզի ամուսինը ուշադրություն փողոցում չսպասի իր տիկնոջը, դա աբսուրդի ժանր է։ Մինուս աբսուրդն էլ այն է, որ կառավարության նիստում այսօր քննարկում են, թե 60,000 դրամ արժողությամբ, չգիտեմ, գինին նվեր ստացած պաշտոնյան ինչ պետք է անի, պետք է խմի, թե պետք է հանձնի պետական գույքի կառավարման կոմիտեին։ Ասենք, այսինքն աբսուրդը աբսուրդի հետևից մենք մոռանում ենք ամենակարևոր բաները, ինչը որ այսօր մեր երկրում տեղի է ունենում, հա, մենք արցախցիների հարց ունենք, մենք անհասկանալի իրավիճակում ենք, մենք չենք հասկանում ինչ անում իշխանությունը, մեկ մի բան են ասում, մեկ ուրիշ բան են ասում, բայց տեսեք, որ իր թիմը նույնիսկ դրանով հետաքրված չի։ Իր թիմը նորմալ բնականոն իր կյանքով ապրում է, ամուսիններին էլ նշանակում է օգնական։ Վաղը կարող է լսենք, որ մեկը իր որդուն է նշանակել օգնական, որովհետև առավոտյան գործի գնալուց հարմար է դպրոցը տարածքում է, տանում երեխային թողում են դպրոց, հետո երեխան գալիս է ազգային ժողով, էլ անցագիր գրելու անհրաժեշտություն չի լինում, այսինքն մենք այդ աբսուրդի ժանրի մեջ ենք այս պահին ապրում։ Իդեպ արցախցիների աջակցելու նախաձեռնություններով հանդես է եկել նաև հանրապետականը, հա, ինչով կարող է։ Պարոն Գրիգորյան, սա որքանով է ճիշտ, որ էլի, այսպես ասած, սայլ կոտրվեց ընդդիմության վրա եւ ընդդիմությունն է այսօր ավելի նախաձեռնող մեր արցախցի հայրենակիցների, հա, տեղավորելով, աջակցելով եւ այլն եւ այլն։ Բա պետությունը պարտավորություններ արդյոք սահմանափակվում միայն այդ 100,000-ներով, որ տալիս են վերջ։ Դե փաստորեն, հա։ Տեսեք, մենք շատ չենք խոսում, առհասարակ չենք խոսում մեր առածների մասին, ինչ անում մեր կուսակցությունը, ինչ անում մեր կուսակցության երիտասարդները, մեր կուսակցության երիտասարդները այս պահին եւս որպես կամավոր ներգրաված են աշխատանքների մեջ, ուտելիք են հասցնում, շոր են հասցնում արցախցիներին, ովքեր որ կարիք ունեն մեր ավակ սերունդը նույնպես, բոլորը հիմա դրանով զբաղված են, բոլորը օգտվում են, իսկ կառավարությունը այո, ոնց որ այդ 100,000 դրամներով սահմանափակվում է եւ մի բան էլ դեռ ասում, հələ գոհ եղեք, որ սա ձեզ նույնիսկ հասնում է, հերթեր են գոյանում, մարդիկ կան չեն ստանում։ Կառավարությունը, ես անձամբ ես գոնե չեմ լսել, որ ինչ որ մի մեծ նախաձեռնությամբ հանդես գա, բացի այդ 100,000 դրամներից։ Մինչև երբ է հնարավոր լինելու, հա,
գոնե պահել այս մարդկանց։ Ի վերջո նրանց խնդիրները գլոբալ առումով չի լուծվում, նրանց իրենց տուն վերադարձնելու ծրագիր նույնիսկ չի լուրվագծվում, պարոն Գրիգորյան։ Մենք շատ չենք ուշանում եւ արդյոք հաջորդիվ էլ սյունեցիներին տեղավորելու ու օգնելու մասին չենք խոսելու։ Արցախցիների խնդրով կառավարությունը իմ կարծիքով այս 100 հազարական դրամների շրջանակից դուրս չի գալու դրանով սահմանափակվում։ Ինենք ասում, նոր մենք խոսեցինք դրան, ենք ավելի կարևոր բաներ ունենալու։ Նրանք ամուսիններ պետք է նշանակեն պատգամավորի օգնական, հարևաններ, հարևանի երեխաներ պետք է նշանակեն գլխավոր խորհրդական եւ այլն։ Իրենք չեն մտածում Արցախի մասին, Արցախի մասին չի մտածում, չգիտեմ, ոչ ես չեմ լսել գոնե մեկ պաշտոնատար անձի, որը որ գիտեմ, իր կացարանը տրամադրել է, իր բնական հյուրընկալել է արցախցիներ, ոչ նրանք միայն խոսում են մեկ-երկու անգամ, հետո անցնում են իրենց առօրյային, այսինքն սա իրենց համար արդեն եղած իրականություն է, իրենք այս իրականության հետ համակերպվել են եւ շարժվում են առաջ։ Իրենք խոսում են արդեն ժողովրդավարության ինստիտուտները զարգացնելուց ԵԽԽՎ-ում, այսինքն այնտեղ խոսում են, մի քիչ խոսում են Արցախի մասին, մեծամասն խոսում են Ռուսաստանի մասին, Ռուսաստանը վատն է, մեզ չօգնեց, մեզ խաբեց, մեզ գցեց, եւ հետո անցնում են ոչ մի խոսք օգնության մասին։ Մեկ անգամ նա շնորհակալություն հայտնեց, որ մեզ մի քանի միլիոն եվրո գումար են հատկացրել այն պարագայում, երբ 120 000 հոգու դու այդ գումարային բան ես անում, դա նույնիսկ այդ 100 000-ը չի անում։ Մենք ունենք նախադեպ, եղավ Իսրայել-Պաղեստինյան կոնֆլիկտ, ճիշտ է։ Առաջին օրը անցավ Ամերիկայի Միացյալ Նահանգները որպես օգնություն մի անգամից 8 միլիարդ դոլար, 8 թե 6 միլիարդ դոլար մի անգամից տվեցին։ Մեզ այս ամբողջ դժոխքը անցնելուց հետո տվեցին 14 թե 16 միլիոն դոլար ընդհանուր գումար տարբեր երկրներից, ի դեպ նույնիսկ տվել էր Հունգարիան, որը մեզ բարեկամ երկիր չէ։ Նույնիսկ դա իմ կարծիքով դա էլ Նիկոլին ծաղրելու արդեն իսկ վերականգնեց դիվանագիտական հարաբերությունները, բացեց Հունգարիայի դեսպանություն, ըստ էության Ռամիլ Սաֆարովը, որ մեր սպայնքացն արել էր, այս թեման էլ փակվեց։ Այո, նաև դարձավ այնտեղ հերոս, ինչքան որ ես տեղյակ եմ, Ռամիլ Սաֆարովին հերոսի կոչում են տվել Ադրբեջանում, եւ հադա Նիկոլ Փաշինյանի ստիլիստիկան, ինքը տենց այդ ոճաբանության մեջ է ինքը մնում, հա, ինքը ինչը որ ժամանակին նախկինները այսպես ասած ասել են, որ սենց չպետք է լինի, սենց պետք է լինի, ինքը դնելով մի կողմ երկրի շահը, լավ արժանապատվություն պատվի խնդիրը, ոչ, ինքը դա անում է ուղղակի ինադու, որպեսզի ասի, տեսեք, ես տարբերվում եմ, տեսեք, ես էս եմ, ինքը դա արեց նույնիսկ բանակցությունների շրջանակում, հա, ինքը իդուր աշխարհի հայտնեց, որ ինքը չի շարունակելու Սերժ Սարգսյանի թողած բանակցային կետից, ինքը սկսելու է սեփական զորական կետից, որն էլ բերեց նման սարսափելի արդյունքներ։ Դուք անդրադարձաք Պաղեստինիա-Իսրայելական, հա, պատերազմին։ Պարոն Գրիգորյան, մենք փաստորեն մեր, այսպես ասած, խնդիրներով հայտնվեցինք Լուսանցքում, թե աշխարհի ուշադրության կենտրոնում այնուհանդերձ շարունակում ենք մնալ, եւ մինչեւ երբ նույն արևմուտքը կպահի Նիկոլ Փաշինյանին։ Տեսեք, մենք աշխարհի ուշադրության կենտրոնում կարող ենք հայտնվել այն ժամանակ, երբ որ մեր իշխանությունը մոռանա իր այստեղի, այսպես ասած, կենցաղային խնդիրները եւ գնա օր եւ գիշեր խոսի բոլոր հնարավոր հասանելի ամբիոններից, որ ժողովուրդ ջան, եկեք տեսեք ինչ է կատարվում, մեզ օգնության ձեռք մեկնեք եւ այլն։ Ոչ, մենք չունենք այդպես մարդիկ, նրանք չեն խոսում, եւ այո, այս պահի դրությամբ աշխարհի ուշադրությունը սևեռված է Իսրայելական-Պաղեստինյան կոնֆլիկտին։ Արայք Խարությունյանը հաղթանակ էր համարում, օրինակ, Գրանադայի այցը Նիկոլ Փաշինյանի։ Պարոն Գրիգորյան, այսքան իրենք խոսում են, իրենք գրանցում են հաղթանակներ։ Դե իրենք, ճիշտ եք ասում, իրենք խոսում են, իրենք գրանցում են, իրենք մեկնաբանում են, իրենք գրառումներ են կատարում, իրենք այդ գրառումները լայքում են եւ կոմենթում են եւ դրանով սահմանափակվում են, այսինքն Արայք Հարությունյանը դա համար ի՞նչն էր դրա հաղթանակ։ Ի՞նչն էր հաղթանակ, ոչ մի կոնկրետիկա չկար իր գրառման մեջ, գրած էր, որ չկա միջանցքի թեմա, ոչ, ես խիստ կասկածում եմ, որ նման թեմա չկա, որովհետեւ թշնամու հռետորաբանությունը նայելով, լսելով հասկանալ է, որ այդ խնդիրը կա, եւ նույնիսկ այդ խնդիրը չի մի բանել ավելին կա։ Տեսեք, մենք արտոնագրում ենք այ իշխանության բոլոր բացթողումները, խնդիրները եւ այլն եւ այլն, չենք խոսում ընդդիմության մասին, թե երբ է ի վերջո այն կայծը բռնկվելու, այն կանչը լինելու, պարոն Գրիգորյան, որպեսի
կարողանանք ի վերջո ինչ որ մի կետում կանգնեցնել այս կահավիճումը, ի՞նչն է պակասում։ Նորից եմ ասում, ես կարող եմ խոսել Հայաստանի Հանրապետական Կուսակցության անունից, մենք այս պահին էլ պատրաստ ենք եւ մենք եւ մեր երիտասարդությունը, երիտասարդական կազմակերպությունը մենք պատրաստ ենք ցանկացած հակա Նիկոլական նախաձեռնությանը աջակցել, մասնակցել ամբողջ ուժով եւ ինչու ոչ նաեւ ինչ որ ժամանակ անց նաեւ որպես բան հանդիսանալ, որպես նախաձեռնող հանդիսանալ, բայց այս պահի դրությամբ այդքան եմ կարող եմ ասել։ Իսկ ոչ կուսակցական երիտասարդությունը, ուսանողությունը մի ամբողջ Արցախ հանձնվեց, հա, 88-ին էլ այդ ուսանողությունն էին ոտքի կանգնում, ինչ որ բաներ անում, այդ ամբողջ Ղարաբաղյան շարժման ժամանակ այդ ուսանողությունն էր լոկոմոտիվը։ Իս ապաթիան ինչով կբացատրեք, հա։ Լսեք, մենք ունենք օրինակ, ընդամենը մի քանի շաբաթ առաջ, հա, որ Կարմիր բերետավորները մտնում էին համալսարաններ եւ բիրտ ուժի կիրառմամբ ուսանողներին բերման էին ենթարկում իրենց դասախոսների աչքերի առջեւ եւ շատերը նույնիսկ ձեն չէին հանում։ Ասում էին՝ «Դավա տարեք»։ Հիմա իրավիճակը փոխվել։ Նիկոլի ասաց, հա, ինքը կարողացել է հասնել այն աստիճանին, բերի ժողովրդին այն վիճակին, որ ժողովուրդը անտարբեր լինի, այսինքն որտեղ կա իր անունը, մարդիկ դա չեն էլ նայում, անցնում են։ Այդ ուսանողը ոտքի է լավ, այո, դուրս եկավ փողոց, փողոցներ փակեց, իր բողոքի ձայնը բարձացրեց։ Ի պատասխան ինչ ստացավ, Կարմիր բերետավորների բիրտ ուժ եւ չստացավ աջակցություն նույնիսկ իր հարազատ համալսարանից։ Հա, դասախոսներից մենք տեսել ենք կադրեր, երբ ձերքերը ծալած երիտասարդներին իջեցնում են դասախոսների ներկայությամբ եւ դասախոսը ով է երիտասարդին կրթում, հա, մի հատ նույնիսկ ձայն չբարձացեց, չասեց՝ տանում ես տար, ցիվիլ տար, ինչ ես ծալում ձերք։ Փաստորեն ստացվում է, որ մեր խնդիրը ամենևին էլ երիտասարդությունը չի, հա, այլ նաև այն ակադեմիկոսները, գիտնականները եւ մյուս կարկառուն ներկայացուցիչներն են տարբեր ոլորտների, ովքեր 2018-ին բերեցին Նիկոլ Փաշինյանին իշխանության, աջակցեցին ու այսօր էլ լռում են։ Այսօր էլ կորան։ Կորան չկան, ասպարեզում չեն երևում եւ այո։ Լուր են, որովհետեւ ասում են դե լավ ինչ գլուխներս դնենք դարդի տակ։ Բայց դրեցին դարդի տակ 2018-ին եւ առանց այսպես ասած իմանալու թե ելքը ինչ կլիներ։ Դե հիմա չեն դնում։ Հետո 18 թվականին շատ տաղավինակ բաներ տեղի ունեցավ, հա, մարդիկ, չգիտեմ, կոչումներից էին հրաժարվում ֆեյք կեղծ իհարկե։ Հետո պարզվեց, որ ոչ մի բանից էլ չի հրաժարվել։ Հիմա իրավիճակը այն կարգի են հասցրել, հենց իշխանությունը, մեղավորությունը իշխանությունն է։ Մեղավորը իշխանությունն է։ Իշխանությունը բերել է այն վիճակին, որ մարդիկ չեն տեսնում էլ հույս։ Կա այստեղ նաև ընդդիմության խնդիրը, որ ընդդիմության, չգիտեմ, ավելի пассив լինելն է այս ամեն ինչին բերել, բայց դա լուծելի խնդիր է։ Բայց ամեն ավելի մեծ խնդիրն է, որ Նիկոլ Փաշինյանը հասցրել է ազգին այն աստիճանի, որ մարդիկ ուղղակի մտածում են իրենց գոյաբանական խնդիրները լուծելու մասին, ենք հասկանում են, որ սա թուրք է, այսինքն սա ոչ լսելապետ, ոչ է պետք հանգիստ մեր աչքը քաշած մեր գործերը անենք, թողենք հանգիստ, սրանց բան չանենք, մի բան ասենք, կտանեն, կնստացնեն եւ այլ, այսինքն գործում է մի ամբողջ ռեպրեսիոն մեխանիզմ։ Ստատուս գրելու համար, բարձրաձայն կարծիք արտահայտելու համար, առհասարակ, չգիտեմ, ԶԼՄ-ներում կարծիք արտահայտելու համար, տեսանք, որ նույնիսկ լրագրողներին են բերման ենթարկում, տանում էին կալանքի։ Այսքան սա ոչինչ է, այս այն ինչ է, եթե ռեպրեսիոն մեխանիզմ չի։ Մարդիկ չեն ուզում դեռ մտնեն, այսինքն այնպիսի մի նախաձեռնություն դեռ չկա, որի հետևից մարդիկ երևի ամբողջովին կգնան, հուսով եմ մոտ ապագայում կլինի։ Եղանակները վատանում է։ Եղանակը ոչ մի կապ չունի պայքարի հետ, իմ կարծիքով դա մի թեզա, որը էլի այն ժամանակվանից իշխանությունները իրենց արբանյակների միջոցով գեներացնում էին, որ տեսեք բանա, եղանակները լավացավ այս հանդիմությունը, դուս կգա վատացավ, այս հակը գնան հանգստի եւ այլ, դա կեղծ թեզեր են, որոնք որ գեներացվել են Նիկոլ Փաշինյանի եւ իր խունտայի կողմից։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։